Բարև ձեզ, Հայաստանում կորոնա իրավիճակը շարունակում է ծայրահեղ լարված մնալ, վարակվելու դեպքերն աճել են 72%-ով։ Թեմայի մասին այժմ զրուցելու ենք հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի վարակիչ և ոչ վարակիչ հիվանդությունների համաճարակաբանության վարչության պետ, ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնի փոխտնօրեն Ռոմել Աբովյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Աբովյան, շնորհակալ եմ հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Տիկին Աբովյան, ինչու հասանք այս իրավիճակին և ինչ պետք է անենք դրանից դուրս գալու համար։ Ունենք վերարտադրողական ցուցանիշի աճ, 7-րդ հաշվարկով այն կազմում է 1.4, այսինքն վարակը շատ արագ տեմպերով տարածվում է, և դա պայմանավորված է հիմնականում դելտա շտամով, որը շրջանառում է նաև Հայաստանի Հանրապետությունում։ Մանկապատանեկան բոլոր տարիքային խմբերում ունենք հիվանդացության աճ, բոլոր մարզերում հիվանդացությունն է աճագրանցում, և նաև երևի թե մի փոքր խոսեմ Եվրամիության չափանիշներից, Հանրապետությունը արդեն գտնվում է մուգ կարմիր գոտում, քանի որ հիվանդացության ցուցանիշը 888 է, սահմանված 500-ի փոխարեն, այսինքն ըստ Եվրամիության չափանիշների 500-ից բարձր հիվանդացության ցուցանիշներ արձանագրած երկրները, և նաև դրական տեստերի մասնաբաժինը 4%-ից ավել երկրները արդեն հայտնվում են մուգ կարմիր գոտում։ Ինչու հասանք, նախ կա մի քանի գործոն, առաջին գործոնը երևի թե նաև, որ Հայաստանի Հանրապետությունում ևս, ինչպես նշեցի, շրջանառում է դելտա շտամը, որը ի տարբերություն նախորդ շտամերի կրկնակի անգամ ավելի արագ է տարածվում, և բացի դրանից նաև համատարած չէին պահպանվում այն անվտանգության կանոնները, որոնք մենք սահմանել ենք դեռևս 2020 թվականից, և հիմնական պատճառը նաև նա է, որ շատ ակտիվ տեղաշարժ է տեղի ունենում երկրների մուտքի ելքերի հետ կապված։ Հարցի երկրորդ հատվածը, ինչպես դուրս գանք այս իրավիճակից։ Այս իրավիճակից դուրս գալու համար բնականաբար հաշվի առնելով համաճարակային իրավիճակը քննարկվում են տարբեր սահմանափակումների խստացումներ իրականացնելու ուղղությամբ աշխատանքները, և մի շարք սահմանափակումներ արդեն իսկ քննարկվել են, և մոտ առաջիկայում չի բացառվում, որ մի քանիսը արդեն գործողության մեջ կդրվեն։ Չի բացառվում, որ դեկտեմբերի 1-ից չպատվաստված քաղաքացիներ, ովքեր կունենան կորոնավիրուսային հիվանդություն, պետք է բուժվեն արդեն իրենց միջոցների հաշվին։ Ինչպես միջազգային կազմակերպություններն են նշում, նաև այլ երկրների փորձը ցույց է տալիս, որ պատվաստումները դրանք ամենաարդյունավետ գործիքն են այս հիվանդությունը կառավարելու կամ վերահսկելու համար։ Եվ մեր պետությունը ևս այլ ընտրանքային ուրեմն առաջարկություն արել բնակչությանը պատվաստվել, որպեսզի կարողանանք գոնե մենք վերահսկենք այս վիրուսը, և ոչ թե վիրուսը կառավարի մեզ։ Բուժումը բավականին թանկարժեք է, և միջին թիվը կազմում է մոտավորապես 800 000 դրամի կարգի, և դա բավականին լուրջ առողջապահական բեռ է, և նաև ընդհանուր առմամբ այս կորոնավիրուսային հիվանդությունը բերում է նաև լուրջ տնտեսական բեռի։ Տիկին Աբովյան, պատասխանները շարունակվում են, դրանց համընդհանուր դրական կողմը դեռ չի երևում, չեն նպաստում թվերի կրճատմանը։ Նախ ձեզ ասեմ, որ պատվաստումների արդյունքը, արդյունավետությունը բավականին երկար ժամանակ է պետք արձանագրել, որպեսզի մենք արձանագրենք, այսինքն այսօր պատվաստվածների արդյունքը կարձանագրենք մի քանի ամիս անց։ Նաև պետք է նշեմ, որ շատ կարևոր է, որպեսզի բնակչության մեծ մասը պատվաստվի միաժամանակ։ Վիճակագրություն կա, օրինակ պատվաստված մարդկանց մոտ ինչքանով է զարգանում հիվանդությունը, օրինակ Տիկին նախարարը այս նիստում նշեց, որ ընդամենը 5 անձ է, որ վերակենդանացման բաժանմունքում է և պատվաստված է եղել։ Նախ պատվաստված քաղաքացիները շատ ավելի քիչ են վարակվում, քանի որ բնականաբար արդեն իսկ որոշակի իմունիտետ ունեն, և այսպես ասած վիրուսի ռեպլիկացիան իրականացվում է շատ ավելի դանդաղ օրգանիզմում, պատվաստված անձինք հիվանդանալիս կարող են տանել անախտանշան կամ շատ ավելի թեթև, քան չպատվաստված քաղաքացիներ։ Տիկին Աբովյան, այս շաբաթ ևս մեկ ցավալի դեպք եղավ, մեկ ամսական երեխայի մահ կորոնավիրուսից, սա կրկին դելտաշտամի պատճառով է։ Ընդհանուր Հայաստանի Հանրապետությունում դելտաշտամի շրջանառությունը ապացուցվել է ընտրանքային նմուշներով, և գերակշիռ մասը հենց դելտաշտամով է պայմանավորված, առանձնակի պացիենտների շրջանում հետազոտություններ չեն իրականացվում պարզելու համար, թե կոնկրետ ո՞ր շտամներ, բայց ընդհանուր այո, դելտաշտամը թիրախավորում է նաև երեխաներին, և այսօր այս դելտաշտամի պարագայում երեխաները առավել շատ են ախտանշաններով հիվանդությունը տանում, քան նախորդ շտամերի դեպքում, եթե համեմատենք այս տարի նախորդ տարվա հետ։ Եվ վերադառնալով սահմանափակումներին, Տիկին Աբովյան, բացի որ հիվանդության բուժումը միգուցե դառնա վճարովի, այլ ինչ է քննարկվում հիմա։ Նախ պետք է հիշեցնեմ, որ նոյեմբերի 1-ից ունենք նոր կարգավորում, որ այն քաղաքացիները, ովքեր աշխատում են և պատվաստվել են առաջին դեղաչափով, եթե խախտեն առաջին և երկրորդ դեղաչափի միջև ժամկետները, ապա այդ ընթացքում պետք է գործատուի ներկայացնեն ՊՇՌ լաբորատոր հետազոտության բացասական արդյունք։ Ինչպես չպատվաստված լինելու դեպքում։ Ինչ վերաբերվում է այլ սահմանափակումներին, ապա քննարկվում է նաև ժամանցի վայրեր QR կոդով կամ ՊՇՌ լաբորատոր հետազոտության բացասական արդյունքով մուտք գործելը։
ինչը տարածված է ամբողջ աշխարհում եւ եվրոպական բոլոր երկրներում, այդ թվում Ռուսաստանի Դաշնությունում, այս համանախագումը գործում է եւ բավականին դրական ազդեցություն ունի այդ թվում պատվաստումնային գործընթացի վրա։ Ինչ փուլում են այս քննարկումները այս տարվա համար են ամեն։ Այո, այս քննարկումները այս տարվա համար են, արդեն նախագիծը կա, որը պետք է երևի թե շրջանառենք, եւ եթե արդեն հաստատվի համանախագումը, լրացուցիչ բնականաբար նախարարությունը հանդես կգա հայտարարությամբ։ Ամեն դեպքում նոր լոկդաունների համատարած քննարկումներ չկան։ Լոկդաունի վերաբերյալ քննարկումներ չկան, քանի որ տնտեսությունը բավականին լուրջ իրավիճակում է գտնվում եւ նաեւ այլ երկրների փորձի ուսումնասիրության արդյունքում հստակ պարզ դարձավ, որ նման համանախագումները շատ ավելի արդյունավետ են։ Հասկանալի է, շնորհակալություն հարցազրույցի համար։ Շնորհակալ եմ։